Անհապաղ խաղաղության պայմանագիր կնքիր Ադրբեջանի հետ։ Էրդողանը վստահեցնում է, որ այս կոչն է արել Փաշինյանին Պրահայի հանդիպման ժամանակ։ Միևնույն ժամանակ Թուրքիայի նախագահը վստահեցրել է, թե նախապայմաններ չի դնում Հայաստանի հետ հարաբերությունների լիարժեք կարգավորման համար։ Նա ասել է, որ Փաշինյանի հետ հանդիպումը անցել է անկեղծ մթնոլորտում, որ որոշ պահանջներ առաջ քաշեցինք, ասուլիսի ժամանակ տեղեկացրել է Էրդողանը։ Հայաստանի կառավարության տարածած հաղորդագրությունում կարդում ենք, որ Հայաստանի վարչապետն ու Թուրքիայի նախագահը պայմանավորվել են արագ կյանքի կոչել հայ-թուրքական հաշտեցման գործընթացում Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի եւ Սերդար Քլչի նախկինում ձեռք բերված համաձայնությունները, բացել ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար ուղիղ օթային բեռնափոխադրումներ իրականացնել։ Değerli arkadaşlar, մենք այսօր նրա հետ հանդիպումն անկեղծ մթնոլորտում անցկացրինք։ Հանդիպման ընթացքում խոսք է եղել որոշակի պահանջների մասին։ Այս պահանջների առանջությամբ թե հատուկ ներկայացուցիչներին եւ թե արտգործնախարարներին տվել են հանձնարարականներ։ Արտգործնախարարների հանդիպում կլինի հատուկ ներկայացուցիչներինը նույնպես, ապա ստացված արդյունքի կանենք մեր քայլը։